Ապրեք, պարոն Նահապետյան, այսօր շնորհակալությունների շքերթ է։ Համեցեք, պարոն Մինասյան։ Հարգելի գործընկերներ, գուցե տարօրինակ է հնչում, թե ինչու այսքան երկար քննարկում և նույնիսկ օրենսդրական նախաձեռնության հեղինակն եմ, չի դժգոհում, բայց կարծում եմ, սա լավ առիթ է, որպեսզի անդրադարձ կատարենք վարչական վարույթների ընթացքին և արձանագրենք, թեկուզ, որ եթե անգամ ժամանակին սխալվել է ազգային ժողովը, ապա ուշ չէ ուղղելու այդ սխալը։ Եվ հարկավոր է, որպեսզի հետ դառնալ, արձանագրել սխալները թույլ տված և անդրադարձ կատարել։ Ու զարմանում եմ, որ երբ որ մենք գոհունակություն ենք հայտնում նախագծի հեղինակի գործողության վերաբերյալ, արժանանում ենք հակառակ արձագանքին։ Մինչդեռ հարց շատ ավելի սկզբունքային և կարևոր է։ Արտյոմ Հովհաննիսյանի ներկայացրած նախաձեռնությունը իսկապես անդրադառնում է ցավոտ հարցերից մեկին, այն է, տրանսպորտային միջոցների ոլորտում թույլ տրված իրավախախտումների ուղղությամբ կայացված որոշումները հասցեատերերին հասնելու։ Բայց սա ավելի շատ նման է հայտնի անեկդոտի այն դրվագին, երբ ասում է ոչինչ չի փոխվի, ընդամենը թղթատարությունն է շատացել։ Հիմա այս է դեպքն է, ինչու եմ ասում, որովհետև մինչև տուգանքի որոշում կայացնելը արգարժան գործընկերներ, հարկավոր է, որպեսզի այդ իրավախախտումը նախ արձանագրվի, պարզվի, տուգանքի չափը որոշելիս, հաշվի առնվի մեղքի աստիճանը, անձի գործողության համաչափությունն ու իրավաչափությունը։ Դուք պատկերացնում եք, որ այսօր այս անգամ այս կարգավորման ներքո կարող եք պատասխանատվության ենթարկել մարդու, ով մահացած է։ Վարչական տուգանք կիրառեք մարդու նկատմամբ, նույնիսկ այս կարգավորումների ներքո, ով մահացած է այլևս։ Կամ ընդհանրապես հաշվի չի առնվում այս ընթացքում, թե խախտմանը ինչն է նպաստել։ Միգուցե կյանք է փրկել այդ մարդը, երբ ասենք արագությունը գերազանցել է։ Չէ, դուք դատական կարգի հնարավորություն չեք տվել, պարոն Սահակյան, սա եմ ասում։ Եվ հարցը սկզբունքային ու հիմքից է գալիս։ Եթե մենք ամբողջ շղթան չենք նայում, ընդամենը վերջին դետալի վրա ենք կենտրոնացել, որքան էլ այսօր հրատապ է, այնուամենայնիվ չի լուծում խնդիրը։ Դուք պատկերացնում եք 2013 թվականի ընթացքում 1.5 միլիոն վարչական տուգանքի ակտ է կայացվել, որոշում է կայացվել տրանսպորտային խախտումների բնագավառում։ Եթե դա բաժանենք օրերի թվի վրա, կստացվի 4110 վարչական տուգանք 1 օրվա ընթացքում։ Այդ ոստիկանությունը ո՞ս պետք է լսման իրավունքն ապահովի։ 4110 մարդու պետք է լսես, չէ՞, գոնե։ Եթե բաժանենք մեքենաների թվի վրա, ստացվում է ամեն մեքենայի հաշվով միջին տարեկան 4-ը խախտում։ Ինչ է, հայ վարորդները բանան, հենց հակված են անդհատ խախտումների։ Ինչ չենք մտածում, որ կարող է և վարչական մարմինն է այլ մեխանիզմներ գործադրել, ամեն գնով պոկելու, տանելու, վերցնելու մոտեցումը։ Եվ այսօր հենց այդ սկզբունքն է դրված այս ամբողջ մեխանիզմի հիմքում։ Ամբողջ մեխանիզմի հիմքում ոչ թե տրանսպորտային անվտանգությունը, ոչ թե վարչական իրավախախտում թույլ տրված անձի խախտման հանրային բնույթը և դաստիարակությունն է դրված ամբողջ այս օրենսդրության հիմքում, այլ ավելի շատ փող տանելու մոտեցումը։ Սրա դեմը պետք է առնենք։ Ասում եմ նախագիծն ինչ կապ ունի, շատ ուղիղ կապ ունի, դուք ընդամենը հեշտացնում եք հիմա այդ փողը տանելը, իսկ ես ասում եմ, բերեք սկզբից գանք, դուք ասում եք ինչ կապ ունի, շատ ուղիղ կապ ունի, Սահմանադրության 18-րդ հոդվածը շատ հստակ է ասում, որ մարդն իրավունք ունի պետական և դատական մարմինների առջև իր իրավունքների պաշտպանության իրավունք, դուք սրանով զրկել եք այդ հնարավորությունից, նախ վարչական խախտումը գործը քննելիս չեք լսում մարդուն, ընդհանրապես չեք լսում, արձանագրված տեխնիկական միջոցներով խախտման համապատասխան արձանագրություն է կազմում, տուգանք է, դնում եք մարդու վզին և ուղարկում եք, ասում եք գնա մուծվի, չմուծվեցիր, կմտնեմ դատական կարգում։ Ընդ որում այնքան այն աստիճան ենք ասել, որ օրենքի կոչվում է դատական ակտերի հարկադիր կատարման ծառայություն,
Մենք վարչական մարմնի ակտով մտնում ենք դատական արտերի արկադիր կարտերի ծառայության եւ ասում ենք դուգանքը տարեք։ Եվ սրա հիմքերից մեկն հենց այս հոդվածն է։ Կարա քմծի ձախ տակ, բայց դրանից բան չի փոխվում։ Դե ուրեմն մի արձագանքեք, թողեք ես խոսեմ, հետո դուք անդրադառնաք հակափաստարկներով։ Հիմա ես անդրադառնում եմ վարչարարության, ավել ճիշտ ոչ թե վարչարարության, այլ տեսանկարահանող կամ լուսանկարահանող սարքերով հայտնաբերված ճանապարհային երթևեկության կանոնների խախտումների վերաբերյալ գործերով իրականացվող վարչական վարույթի առանձնահատկությունների մասին օրենքին, որի ուրեմն 5-րդ հոդվածը սահմանում է, որ վարչական վարույթը բաղկացած է այս դեպքերում իրավախախտման հատկանիշների պարզման և վարչական ակտի ընդունման փուլերից։ Նույն օրենքի 7-րդ հոդվածը սահմանում է, որ վարչական ակտ ընդունելուց հետո երրորդյա ժամկետում այն հանձնվում է վարչական ակտի հասիատիրոջը։ Օրիորդ Հովանեսյան, խնդրում եմ մի հատ ձեր կարգավորումների ներքո ապահովեք երրորդյա ժամկետում այս փոփոխության արդյունքում երրորդյա ժամկետում հասիատիրոջը ակտը հասնելը։ Եվ եթե չի հասնում երրորդյա ժամկետում, ի՞նչ իրավական հետևանք կարող է առաջացնել սա։ Անդրադարձեք, խնդրում եմ անդրադարձեք։ Մյուսը, տուգանք նախատեսող վարչական ակտն ուժի մեջ է մտնում իրազեկմանը հաջորդող օրվանից և վարչական ակտի հասիատիրոջ կողմից ենթակայի կատարման ուժի մեջ մտնելուց հետո 30 օրյա ժամկետում։ Մինչդեռ վարչական իրավախախտումների մասին օրենսգրքի այլ հոդված, 305 հոդված նախատեսում է 15 օրյա ժամկետ։ Այսինքն այնքան ակնհայտ մենք այստեղ հակասություններ ունենք, որ հիմա երբ որ դուք այս կարգավորումներով վերում եք, ընդամենը ասում եք, ոնց հասնենք ակտը հասիատիրոջը, եւ ընդ որում երկրորդ մասը այստեղ միանշանակ համաձայն եմ պարոն Բաբուխանյանի հետ, եթե բառից հետո ամբողջությամբ պետք է դուրս գա, որովհետեւ 20-ով նախատեսված է հնարավորություն, որ եթե մարդը ա չի ստացել, պարզապես այնտեղ չի բնակվում, կամ չի էլ ստորագրել հրաժարման մասին, ինտերնետային հրապարակային ծանությունների մասին օրենքով հրապարակում եք, դրանից հետո ինքը ըստ այդ օրենքի 7-րդ օրվան ցամարուն ուժի մեջ մտած։ Այսինքն սրանով դուք ըստ էության այդ խնդիրը չեք լուծում։ Եթե մարդը չի բնակվում իր հաշվառման վայրում և չի էլ ստորագրել հրաժարման մասին, երկրորդ մասով դուք մարդուն ենթարկելու եք պատասխանատվության։ Առաջարկը շատ պարզ էր, և չգիտեմ, պարոն Ջանգիրյանը ինչի տենց փորձեց ամեն ինչ վերագրել մայր օրենսգրքի ընդունմանը և այլն, բայց ճանապարհատրանսպորտային ոլորտում խախտումների համար կարելի է շատ հստակ, պարզ ընթացակարգ գրել, և արտադրության նախարարությունն էլ, որ նախաձեռնել է դա, բերեք բոլորով միանանք իրար հետ, կարողանանք այս հարցը ամբողջական գոնե այս փուլում, այս մասում իրականացնենք։ Մինչ այդ, առաջարկս հետևյալն էր, կասեցնել 283-րդ հոդվածի 6-րդ մասի գործողությունը 2 ամիս ժամկետով։ Վերցնենք 2 ամիս ժամկետ, այս հարցը լուծենք, ընդ որում կասեցնենք նաև վաղեմության ժամկետը, որպեսզի չմեղադրեն, չասեմ, որ խախտում թույլ տրված անձը վաղեմյուս օրը կարող է այդ ժամկետների ուշացման պատճառով դուրս գալ։ Կամ լավ, երկրորդ տարբերակը, եթե կասեցմանը համաձայն չեք, երկրորդ տարբերակը հետևյալն է, թողնում եք առաջին մաս միայն, որոշումը համարում է անձամբ հանձնված, եթե դրա ստացման մասին անդորագիրը ստորագրված անձը հասիատիրոջ կողմից, ստորագրված անձամբ հասիատիրոջ կողմից, կամ հասիատել է որոշումը ստանալու անդորագրվելիս, ստորագրել է որոշումը ստանալուց հրաժարվելու մասին, վերջ, մինչև նոր կարգավորումները։ Հակառակ դեպքում դուք նորից մղում եք քաղաքացիներին նույն դաշտի մեջ, կամ անհասկանալի է իմ համար, թե ինձ համար, թե ինչու եք ամեն դեպքում դուք փորձում չիրազեկված քաղաքացուն կամ լսման իրավունքից զրկված քաղաքացուն հրապարակային ծանությունների մասին տեղադրում, եթե չեմ սխալվում, ազդարար է կոչվում, հա, այդ կայքեջը ծանությունների, ազդարարում տեղադրում եք և ասում եք քաղաքացի, դու պարտավոր ես ըստ էության միշտ հետևել արդյոք որ վարչական իրավախախտման ակտ կա թե չկա, և եթե դու չհետևես, ապա այդ դեպքում կենթարկվես բռնագանձման միջոցով քո սեփականության իրավունքը տանելու մեխանիզմին։ Եթե լուծում ենք, Արփինե ջան, լուծենք ըստ էության, շատ լավ նախաձեռնություն է, բայց ասածս հետևյալն է, որ
նախաձեռնությունը զարգացնենք, երկրորդ փուլը հնարավորություն տան, բայց մինչ այդ չստեղծենք պատրանք, որ մենք հարցը լուծել ենք, որտեվ այսօր հանրությունը երբ լսում է ամենը, տպավորություն կարող է ստեղծել, որ իրանց հարցերը լուծվեց այս մասով, բայց բոլորս էլ հասկանում ենք, որ չենք լուծել, չէ՞։ Ջղայնեք, պարոն Մինասյան, ջանջիկ արեկանում, բայց ջղայնեք, համեցեք, պարոն Հարությունյան, համեցեք, ձեր նիստը չավարտվեց։